Այսօր Վիկիպեդիան դառնում է 17 տարեկան։ Շնորհավորում եմ հայ հասարակությանը, քանի որ վերջին տարիներից հայերեն Վիկիպեդիան էապես զարգացել է, բոլորիս տոնն է այսօր։ Այս ծննդյան օրը հատկապես նշանակալի է, որովհետև մենք նոր տարածք ունենք եւ այս հատվածը այսպես կոչված Երևանի Վիկի ակումբը կլինի եւ մարդիկ կարող են գալ եւ խմբագրել, սովորել եւ իրենց ներդրում ունենալ հայերեն բովանդակության ստեղծման եւ կատարելագործման գործում։ Ինչպես կարելի է զարգացնել նախագծ Վիկի նախագծերը, նախագծ Վիկի ժամանակը։ Անցյալ տարի մասնակցեցի հայ-ավստրիական միջազգային մրցույթին եւ գրելով ամենաշատ հոդվածները ճանաչվեցի հաղթող։ Արդեն երրորդ տարին է, որ ես նման միջազգային մրցույթում հաղթում եմ ու հույս ունեմ, որ մյուս տարի կրկին կհաղթեմ։ Այսօր ես մրցանակ ստացա որպես տարվա Վիկիպեդիստ, տարվա ընթացքում ունեցած իմ ակտիվ ներդրումների համար և շատ ուրախ եմ, շատ պարտավորեցնող է, հետագայում ուժերս ավելի լայն կծառայեցնեմ Վիկիպեդիայի զարգացման համար։ Շնորհավորում եմ սիրելի հանրագիտարանի 17-ամյակը։ Մաղթում եմ, որպեսզի մեր հանրագիտարանը դառնա ավելի խորացված, տեղեկատվական բազան ավելի մեծանա եւ մենք ուզում ենք, որ հայերեն Վիկիպեդիան որակապես շատ զարգանա։ Ես կխնդրեմ մեր մասնագետներին, գիտնականներին, դասախոսներին, ուսանողներին, որպիսի համախմբված իրար օգնելով ստեղծենք լավագույն Վիկիպեդիան աշխարհում։